Գույք գնելիս կամ վաճառելիս պետք է զգուշանալ խարդախության հնարավոր դեպքերից։ Նման գործարքների ժամանակ հաճախ լինում են դեպքեր, երբ չեն վճարում ապրանքի արժեքը և հափշտակում են գույքը, կամ հափշտակում են գումարը, չտրամադրելով ենթադրյալ վաճառվող ապրանքը։ Գույքի վաճառքի մասին հրապարակային հայտարարությամբ հանցավորը կապ է հաստատում գույք վաճառողի հետ, պայմանավորվում գնել։ Վաճառաբանում, որ չի կարող մոտենալ գույքը վերցնելու, փոխարենը կվերցնի ընկերը կամ ազգականը։ Ում ներկայացնում են ազգականը, ընդհանրապես կարող է լինել տաքսի ծառայություն մատուցող անձ, տաքսու վարորդ, ովոր որևէ կապ չունի, ընդհանրապես իր ծառայությունների դիմաց պետք է վճարվի։ Անձը մոտենում է, ապրանքը վերցնում են։ Ապրանքը վերցնելու համար մոտեցած անձի մոտ գումար չկա, վաճառողին տեղեկացնում է գնորդը և հավաստիացնում, որ գումարը հենց այդ պահին բերում է մեկ այլ անձ։ Վստահություն ներշնչելու համար երբեմն հանցավորները տուժողին փոխանցում են գումար բերողի հեռախոսահամարը, ապահովելով նրա հետ կապը։ Որպես կանոն, որպես բաժանորդ իրանց կենսորոշիչ տվյալներով չի լինում, լինում են տարբեր անձնստավյալներով, այսպես ասած, բաժանորդային քարտեր։ Արդեն գույք ուրիշին փոխանցած անձը պարզում է, որ իր հետ հանդիպած անձը մեկ այլ տաքսու վարորդ է, ում իր մոտ ուղարկել են ընդամենը տաքսի ծառայություն մատուցելու համար։ Դատախազությունը զգուշացնում է հավաստիանալ, արդյոք վաճառվող ապրանքի դիմաց գումարը հաստատ փոխանցվել է։ Բավականին տարածված է, որ ներկայացնում են վճարման հանձնարարականներ, դրանք կեղծ են լինում, անձինք շտապողականություն են ցուցաբերում, չեն ստուգում իրականում իրանց կողմից տրամադրված բանկային հաշվին այդ գումարը փոխանցվել է, թե չէ, այդ ոգևորության շրջանակներում անմիջապես ապրանքը մատակարարում են։ Դրա համար հավաստիանան գումարի փոխանցված լինելու մեջ, նրանից հետո ապրանքը մատակարարեն։ Հանդիպող այլ իրավիճակներում խարդախություններ կատարող անձին ապրանքի վաճառքի վերաբերյալ տեղադրում են շահավետ պայմաններով հայտարարություններ։ Բավականին տարածված էր, որ վաճառում է կահույք, անձանց հարմար չի հեռավոր մարզերից մոտենան, իրենց ներկայացրած սրահներից կահույքը վերցնեն, նաև առաջարկում են առաքումը, մենք կկազմակերպենք անվճարում, սա անձանց կայթակղում է։ Գումարը փոխանցում են, բնականաբար ապրանքը որևէ ձևով չի մատակարարվում։ Հափշտակման նման դեպքերը կանխելու, բացառելու համար դատախազությունը զգուշացնում է հավաստիանալ, ապրանքների վաճառք իրականացնող այդ ընկերությունը արդյոք գոյություն ունի թե ոչ, համացանցում փնտրել պաշտոնական էջը, կոնտակտային տվյալները և ճշտել, պատվեր, առաքում իրենց անունով կա թե ոչ։ Վերականգնել գաղտնաբառը ֆունկցիան գործարկելով Իդրամ էլեկտրոնային դրամապանակ ունեցող անձինք էլեկտրոնային հասցեին կամ հեռախոսահամարին հաղորդագրություն են ստանում։ Գումարը հափշտակելու մտադրությամբ հանցավորները վճարահաշվարկային տերմինալներով մուտքագրում են անձանց հեռախոսահամարները, պարզում, արդյոք անձը օգտվում է հավելվածից։ Նրանք սոցցանցերում ստեղծում են տարբեր անվանումներով օգտաշիվներ։ Վստահություններ շնչելու համար օգտագործում են նաև գործող բանկերի և արկային կազմակերպությունների անվանումներին մոտ անուններ։ Այդ էջերով նամակներ են ուղարկում, հայտնում, որ անկախ վարկային վատ պատմությանը, վարկային ծանրաբեռնվածությանը պատրաստ են քաղաքացիներին տրամադրել ձեռնտու պայմաններով արագ վարկեր։ Ճշտում են ձեզ ինչքան գումարը անհրաժեշտ, եթե ընդունենք 1 միլիոն դրամի չափով վարկը անհրաժեշտ, առաջարկում են իբրև թե դրա մի մասը ունենալ էլեկտրոնային դրամապանակում, դրա 5-ապատիկը, 10-ապատիկը հնարավոր կլինի տրամադրել։ Իրականում բնականաբար գումար չի տրամադրվելու։ Օգտատիրոջը հայտնում են, որ ցանկանում են համոզվել, որ նրա էլեկտրոնային դրամապանակում գումարը առկա է։ Վարկ ձևակերպելու համար պահանջում են իրենց տրամադրել հաղորդագրությամբ կամ էլեկտրոնային հասցեով ուղարկված կոդը։ Մի դեպքում փոխանցում են մեկ այլ հաշվի, մյուս դեպքում ստացան հասանելիություն, այդ անձի անվամբ վարկ են ձևակերպում։ Արդեն իրականում գոյություն ունեցող վարկային կազմակերպություններից օնլայն տարբերակով վարկ են ձևակերպում կամ փոխանցվում են խաղային հաշիվների, բուքմեյքերական հաշիվներ։ Գաղտնաբառը ստանում են տարբեր եղանակներով, կապ են հաստատում բջջային հավելվածներով, հայտնում, որ բանկային գործարք կատարելիս, գումար փոխանցելիս սխալմամբ տվյալ անձի հեռախոսահամարն են նշել և խնդրում են փոխանցել հաղորդագրությամբ ստացած կոդը։ Ստանալով հասանելիություն Իդրամին, բանկային քարտից հավելվածի միջոցով գումար են հափշտակում։ Զանգահարում են նաև և ներկայանում որպես բանկի կամ Իդրամի աշխատակից, հայտնում են, թե կատարելագործում են անվտանգության միջոցները կամ առաջարկում են դառնալ Իդրամի օգտատեր։ Տուժողը հաղորդագրություն ստացած կոդը փոխանցում է հանցավորին, ինչից հետո նրա անվամբ վարկ է ձևակերպվում։ Իրականում անձը առանց հասկանալու տրամադրում է իր նոր գաղտնաբառը։ Դատախազությունը հորդորում է, որ բոլոր դեպքերում իրենց գաղտնաբառերը, անհատականացնող տվյալները, ոչ միայն գաղտնաբառերը, անհատականացնող տվյալները, թեկուզ և կներկայանան որևէ կազմակերպության աշխատակից, բացառեն դրանց ներկայացնելը այդ անձանց։
Իրական կամ վիրտուալ սիրային կապի ընթացքում դուժողի կողմից տրված կամ հանցավորների կողմից գաղտնի արված լուսանկարները կամ հենց սիրային կապի հանգամանքը հանցանք կատարող անձինք օգտագործում են, սպառնում հրապարակել և դրա դիմաց գումարշորթում։